Օդի ջերմաստիճանը շարունակում է բարձրանալ, սակայն տեղումները չեն դադարում։ Մայիսի 5-ից 7-ը շրջանների զգալի մասում կանխատեսվում է կարճատև անձրև, ամպրոպ, իսկ առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Մայիսի 7-ի երեկոյան ժամերից և 8-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ այն կարող է հասնել մինչև 20 մետր վարկյանի։ Օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Այժմ ծանոթանանք մայիսի 5-ին մարզերում սպասվող եղանակին։ Եվ այսպես Շիրակում գիշերային ժամերին սպասվում է 3-ից 8, ցերեկը 12-ից 17 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ 3-ից 8, ցերեկը 12-ից 17։ Կոտայքի նախալեռներում գիշերը 8-ից 10, ցերեկը 17-ից 22 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկը 12-ից 17։ Լոռիում ջերմաստիճանը նույնպես դրական է, գիշերը 5-ից 10, ցերեկը 17-ից 22։ Տավուշում գիշերը սպասվում է 9-ից 13, ցերեկը 22-ից 26։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկը 12-ից 17։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 9-ից 13, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը սպասվում է 9-ից 13, ցերեկը 21-ից 24 աստիճան։ Արմավիրում գիշերը նույնպես 9-ից 13, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռներում գիշերը սպասվում է 3-ից 8, ցերեկը 12-ից 17։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը սպասվում է 9-ից 13, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը սպասվում է 10-ից 15, ցերեկը 24-ից 28։ Սյունիքի նախալեռներում գիշերը 7-ից 12, ցերեկը 17-ից 22 աստիճան տաքություն։ Արցախում վաղը սպասվում է արևային եղանակ, գիշերը 9-ից 17, ցերեկը 19-ից 28 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում մայիսի 5-ին կդիտվի 5:48, արևամուտը 19:52 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:04 րոպե։ Մայրաքաղաքում մայիսի 5-ից 7-ը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 15-ից 17 մետր վարկյան, գիշերը 10-ից 12, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Օդի հարաբերական խոնավությունը մոտ 45%, արևածագը Երևանում մայիսի 5-ին կդիտվի 5:56, արևամուտը 20:01 րոպեին, ցերեկվա տևողությունը 14:05 րոպե։ Իդեպ Երևանում մայիսի 5-ին օդի նվազագույն ջերմաստիճանը գրանցվել է 1992 թվականին, մինչև 2.9 աստիճան տաքություն, իսկ առավելագույնը 1971-ին, մինչև 31 աստիճան։ Ինչևէ, եղանակը փոխել հնարավոր չէ, բայց կարելի է դրա մասին նախապես տեղեկացված լինել։ Այսօր այսքանը, տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ բարի աշխատանքային շաբաթ։